Երեխաների, անհետ կորած երեխաների։ Ինչքան ժամանակ է արդեն որոնք 6-7 ամիսն է։ Եվ որևէ պատասխան ձեզ չեն տվել, ո՞ր շրջանում է որոնումները կատարվում։ Ոչ մի բան էլ չի լինում։ Ոչ գերիների վերադարձ, ոչ մի բան։ Չունենք, ոչ մի հստակ պատասխան չունենք։ Պարբերաբար հանդիպումներ եք ունեցել Պաշտոնյաների հետ, ինչ արձագանք է եղել։ Գերիներ կվերադարձնենք, մինչև որոշ չկա։ Հիմա այսօր պայմանավորվածություն կա հանդիպման համար։ Էլ մեզ պետք չի պայմանավորվածություն, այսօր պետքա մեզ վերջնական պատասխան տան, ուրեմն մեր երեխեքը։ Ումից եք վերջնական պահանջում։ Պետությունից, ում որ տվել են, նախարարությունից, ՊՆ-ից։ Վերջին անգամ հանդիպել եք պաշտպանության նախարարի հետ, ինչ է խոսացել։ Անտեսված ենք մենք։ Պաշտպանության նախարարը մեզի չի ընդունում։ Ընդհանրապես, ոչ աղդրոս նախարարը, ոչ ՊՆ-ը։ Ոչ մեկ մեզի չի ընդունում։ Ինչ են պատճառաբանում։ Ես չգիտեմ, չգիտեմ, ոչ մի բան չունեմ պատասխան։ Պատասխան չունեն, ինչ ընդունեմ, մեզ ինչ ասեմ։ Ստեղ էլ որ ընդունում են, ինչ են ասում, խափում են, այսօր վաղը, մյուս օրը, ինչ հարցով մտես, խափեն։ Գնամ ենք ձեզ կզանգենք։ Խաբար կանենք։ Գնացել են ինչ որ գերիներ բերելու։ Արդեն 3-4 օրն է գերի են բերում։ Ուր են բա երեխեքը։ Չկա, ոչ մի գերի չկա։ Իսկ այսօր որոշում են ընտրությունները։ Ինչ ընտրություն։ Մեր երեխեքը դեռ չկան, 500-ից ավել երեխեք ունեն գերի, այսքան ծնողները հավաքվել են, այս ուր է մեր երեխեք, ինչ ընտրություն։ Հիմա էլ թազա մեկ ուրիշը գա նստի ու ասեն գնացեք ուզեք, ում որ տվել եք։ Ոչ մի ընտրություն չի լինելու, մենք խոչընդոտելու ենք, ոչ մի ընտրություն չի լինելու, հետի մենք սաղս խոստանում ենք։ Ոնց որ Նիկոլ Փաշինյանն էր ժողովրդին կանչեց այստեղ ցույցի արեց, նույն ձևի մենք ենք ծնողներին խնդրելու հայ ազգին, որ հավաքվեն, լինեն մեր կողքը։ Հունիսի 20-ին, ես չգիտեմ որ օրն էր, հունիսի 20-ին այդ օրը մենք ենք ցույց անելու, խնդրելու ենք բոլոր հայ ազգին, որ կաննի անհետ կորած զինծառայողի ծնողների կողքին, որ ոչ մի ընտրություն չի լինելու։ Էդի ես եմ խոստանում, ես ինքս խոստանում եմ, ու ես արեմ այսօր կազմակերպել, որ սաղ ծնողները գան, ու հիմա շատ են գալու։ Դի ցույցին այսօրվանից մենք ենք ցույցանում։ Ճիշտ է, մենք չունենք հնարավորություն պալատկա փեջ դնելու, մենք ունենք հնարավորություն, մենք պատիժկա կվառենք, կկայլենք գիշերը կողքը հրապարակում այսօրվա դրությամբ։ Չէ, եթե չեն կարում, Թոմես տրամադրեն Սամայլոտ, մենք ծնողներով կգնանք Մոսկվա, կխնդրենք Պուտինին ծնգաչոք։ Էդ էլ չի լինի, ուրեմն գնանք Ղարաբաղ, կփակենք հայու թուրքի ճանապարհը։ Այսքան ժամանակ որևէցե մեկը եկելա մեզ ծնողներից կողքը հարցրելա մեր դարդը կամ ցավը, հա, որ իրանք որոշում են առանց մեզ ընտրությունների, եկել են մեզի հարցրելը, չէ, մենք ոչ մեկին չենք տեսել ու չենք էլ ճանաչում։ Հլը թող մի հատ գան մեզի հարցնեն մեր դարդը, դենանք մենք համաձայն ենք իրանց հետ, թե չէ, որ իրանք ուզում են նոր ղեկավար ընտրել։ Նոր ղեկավար եկելա մեզի հանդիպելա, որ կգամ, կնստեմ ու կբերեմ ձեր երեխեքին։ Հենց հիմա թող գա ինքը կանգնի ստեղ, ասի մեր երեխեքին բերելու է 3 օրում։ 3 օր հետո ինքը թող գա նստի ստեղ ղեկավարի Հայաստանը։ Ամենուր վանթազա ելույթներին ունենում, ծրագրեր են կազմում, 6 ամիսա բերում են երեխեքին, բերում են։ Բա ուրա ջրինման Վերմին ավազինման կանգնած են 6 ամիսա, նայում ենք տելևիզորներով գերիների հարց են լուծում, ինտերնետով գերիների հարց են լուծում, ամբողջ աշխարհը գերիների հարց է լուծում, արդյունքում ոչ մի հատ գերի չեն բերել, ոչ մի հատ, ոչ էլ այդքան, որ ասում են այս գերի ծնողի հետ կապվել ենք, այն գերի հետ ծնողի հետ կապվել ենք, մինչև օրս մենք այդքան ծնողներով հավաքվել ենք, ոչ մեկ հլը մի հատ իր երեխեն չգիտի, 1100 հատից ավել անհետ կորած ունենք, 1100 հատից ավել ծնողից որևիցե մեկին հլը չի կապվել իր երեխեն, թող սուր չասեմ, որ այդ մի երեխեն ծնողի հետ կապվելա, որևիցե մեկին սսկցնեն, չկա տենց բան, մեկի հետ հլ չեն կարացել մի հատ ծնող կապվի իր երեխու հետ, ոչ կարմիր խաչն աշխատում, ոչ էլ ոչ մի բան էլ չի աշխատում երեխեքի մոտ, 6 ամիս հլ մի հատ հաշվեք, արդեն կես տարին անցավ, ինչ են արել, հլմյատել ուսում են ղեկավար ընտրեն, չգիտեմ ինձ ցավ ընտրեն, թաղվեն իրանք էլ իրանք նախարարներով ու մնացած շներով։